Ինչ խոսք էի տվել, դրանից ավել արեցի։ Պատմությունը չի ավարտվել։ Մենք ուժեղը եսից։ Պատմիր։ Նախ շատ բարդ եղավ, ինչեւ մտանք Մանթաշյանց։ Վարամ ասում Համլետ ջան, հա դու լավ տղա ես, ես քեզ ճանաչում եմ, բան 100 տարի է, բայց չէ։ Եվ ես հետ գնացի, մի 2-3 ամսից եկա 120 միլիոն էր արդեն շրջանառությունը։ Վերջը Վարամը դժվարությամբ ասեց լավ խորհուրդ քեզ կընդունի, տենց խորհուրդը ընդունեց, բայց ես տենց 1-2 ամիս հետո այդ մինիմալ այդ շրջանառությունը ունեցա, այսինքն ինչ խոսք էի տվել, դրանից ավել արեցի։ Հիմա դե անգամներ ավելի շատ է։ Լավ ժողովուրդ են շատ։ Ես շատ ուրախ եմ իրականում, որ այս տարիքում ինձ հաջողվել է մեր գործի շնորհիվ իհարկե եւ Համլետի համառությամբ հայտնվել այնպիսի միջավայրում, որտեղ բոլորը նախ շատ հասած են շատ բաների ու դա իրենց հետ անգամ ամենակենցաղային շփումից երևում է, հետո բոլորը նաև շատ բաց են, շատ մոտիվացնող են ու ինձ թվում է մեզ էլ Մանթաշյանցում շատ սիրում են ինձ ու Համլետին։ Մենք իրականում շատ երիտասարդ տարիքում ենք հայտնվել Մանթաշյանցում։ Քանի տարի ենք արդեն Մանթաշյանցում։ Երրորդ տարին, հա, ու այդ ամբողջ, հա, լուրջ դյաջաների եւ հա, այսպես կանանց մեջ շատ փոքր ենք ու շատ փոքր ենք երևում, բայց այդ սերը, որ մեր հանդեպ կա, ինձ կարծես տիպի, որ ես ավելի շատ աշխատեմ, ավելի լուրջ աշխատեմ, ավելի շատ ապացուցեմ, որ ես արժանի եմ նաեւ այդ միջավայրում։ Համլետ ջան։ Կներեք։ Մանթաշյան գլոբալի չափն է։ Բայց Մանթաշյանցում այդ անդադար աճելու մթնոլորտը կա ու ինձ թվում է մեր վրա շատ լավ է ազդել։ Երբ մենք ենք, ամեն բան շատ ավելի արագ ու լավ է։ Խոսով առաջնորդվել, իհարկե չբարձրաձայնելով, ինչպես որ Մանթաշյանցն է բարձրաձայնում, բայց փաստացի հիմա ունենք այն ինչ ունենք, մենք ուժեղը եսից։ Զուկը ջրում եմ տեսախցիկի առաջ, թող Համլետը հուզվի։ Ես ոչ ուզում եմ, ոչ լարում եմ։ Ես Չասել կասեմ միշտ չէ։ Այսինքն սա կասես։ Ես էլ չգիտեմ, չմտածես ես հարց գիտեմ։ Մենք մեկը իրար հետ ենք, չէ՞։ Համլետը, հետո ես։ Չինգա չունգ։ Չի պատկերացնում, որ այդ կարգի շուկան փոխել ենք, մի քիչ ավելի համեստ էի պատկերացնում։ Չէ, դու զուտ համեստ ես այդքան։ Բայց ամեն դեպքում, քանի որ մեր պլանկեն աշխարհն է, մեր համար սա ուղղակի մի բան է, ինչը մեր դրված պլանկայի շնորհիվ պարզապես հնդածս իրականում է։ Սա իմ համար շատ զարմանալի մի երևույթ չի, այլ պարզապես երբ որ դնում ես նպատակ, մեծ նպատակ ես դնում, այս փոքր նպատակները իրենք ուղղակի իրականանում են։ Մենք չենք սկսել մեր գործը կամ բիզնեսը, հա, աշխատանքը, որ փոխենք ինչ-որ բան, մենք ուղղակի այդ 19 թվականին, հետո 21 թվականին անում ենք ուղղակի մեր գործը ու փորձում ենք ամեն անգամ անել ավելի լավ, քան նախորդ անգամներ, բայց հիմա հետ նայելով մեր շուկային, տեսնում ենք, որ իսկապես ամեն դեպքում մեր շուկա մտնելուց հետո բավականին թե երիտասարդական ավյուն մտավ, դա օբյեկտիվորեն այդպես է։ Հիմա մենք էլ չլինենք, ով էլ լիներ այդ պահին այդ գործը այդպես լավ նշաձող սահմանած անելով, այդպես պահանջած իրական անելով, լավ էր լինելու։ Մենք ուղղակի ճիշտ տեղում, ճիշտ պահին ու ճիշտ ձևով արեցինք ամեն ինչ։ Ամեն դեպքում այս պահին կարող ենք այդպես ասել, պատմությունը չի ավարտվել, դեռ չգիտենք։ Ես ինքնուրույն երբեք չէի գնա նման ռիսկերի, չէի կայացնի այնպիսի որոշումներ, որ օրինակ Համլետն է կայացրել եւ այդ որոշումների շնորհիվ է շատ բան եղել։ Ես վստահորեն առանձին գուցե շատ այլ ոլորտներում ֆանտաստիկ հաջողություններ ունեի, բայց ոչ այս գործի մեջ։ Ես անդադ զբաղված եմ գործ անելով, Իսցյանն պարզապես շատ ճիշտ եւ դիպուկ ներկայացնում է եւ հաճախ իր ճիշտ ներկայացնելուն պետք է հասնել։ Այսինքն ես անում եմ մի տեմպով, ինքը ներկայացնում է այլ տեմպով։ Մեր միասին աշխատանքը միանշանակ մի քանի անգամ, միգուցե տասնյակ անգամներ ավելի էֆեկտիվ է, քան եթե ես առանձին ինչ-որ բաներ փորձեի անել։ Չկասես։ Մոտիվացիոն ֆիլմ կլիներ, որ արկածային արկածա մոտիվացիա։ Մեկ էլ շատ դրամատիկ պահեր կլինեին։ Մեր գործը շատ ստրեսային է եւ արկածային, արկածը տեղ ունի եւ ստրեսը տեղ ունի եւ անսպասելիությունը տեղ ունի։ Դու չգիտես, դու գործ ես արել, բայց հաջորդ վարքերին ինչ կլինի։ Մոտիվացիոն, հա, ընկերության պատմությունը կլիներ մոտիվացիոն ֆիլմ, բայց գործի բնույթը ավելի շատ արկածային ու դրամա կլինեին, արկածային դրամա։ Կա հա նման ժանր, կա հաստատ։ Մտածիր մեծ կամ մեծ մտածողները։ Մի տեսակ անհասկանալի մագնետիզմ ունենք մենք, թե Համլետը, թե ես, ձգողականություն։ Ես զգացել եմ դա եւ շատ այդ հետադարձ կապը ստացել եմ, որ չեմ կարողանում դեռևս տրամաբանորեն հասկանալ այդ մագնետիզմը, որ մեր մեջ կա, իմ Համլետի ու արդեն ընկերության
որ թե որպես գործատու ենք այդքան ցանկալի, թե որպես գործընկեր, թե որպես ուղղակի ընկեր մարդ շփման համար, ես այդ պահանջարկը մեր անձերի ու մեր գործի հանդեպ զգում եմ։ Համաձայն ես։ Ճիշտ ասես։ Շատ ուժեղ հավատում ենք, որ առաքելությունը, որ մեր գործը, որ մեր բիզնեսը ունի, այն է ստեղծել բիզնեսների ու մարդկանց համար աճի նպաստավոր միջավայր, այն է, ինչ հենց մեզ է պատկանում, հենց մենք դա կարող ենք անել, եւ երկրորդ ամեն Աստծո օր գիտակցում ենք, որ դեռ շատ է այն ճանապարհը, որ երկար է ճանապարհը, որը պիտի անցնենք ու դեռ շատ հեռու ենք անգամ մոտ լինելուց մեր հիմնական նպատակին։ Ես ինձ խորհուրդ կտայի շտապել։ Լավ, դու շտապիր։ Ես ինձ խորհուրդ կտայի ուղղակի շարունակել այն, ինչ անում ես։ Ամեն ինչ շատ լավ է, այդքան մի անհանգստացիր, այդքան մի լարվիր, հա, ուղղակի շարունակիր նույն տեմպով, ամեն բան լավ է։